Բարև Ժողովուրդ ջան, բարև ձեզ, ողջունում եմ պարադիգմայի նման փառահեղ մեկնարկով եւ շատ շատ անակնկալի եմ եկել, որ նման մեծ հետաքրություն կա այս թեմայի շուրջ, ասում եմ ընդհանրապես կարևոր երևույթները, պատմական կարևոր երևույթները շատ հարաբերական են, ես կարծում եմ, որ այն ինչ որ մենք հիմա անում ենք, միասին հավաքվում ենք, հանգույթ ենք ձևավորում եւ փորձում ենք պետության մեջ այս միջավայրում որևէ բան փոխել, շատ պատմական իրադարձություն է։ Ինչի մասին մենք այսօր խոսելու ենք, ես ինքս կարծում եմ, որ շատ կարևոր է մեր իրականության համար, ես միանգամից քանի որ ժամանակի սահմանափակության խնդիր ունենք եւ սեսիաները շատ մեծ քանակ ունեն, ես կփորձեմ միանգամից անմիջապես անցնել բուն նյութին եւ միասին անցնենք ամբողջ այս սեսիա ընթացքում։ Ժորջան, ունեմ մեր այսօրվա ամբողջ թեման կոչվում է պատմական ապրումակցումը պատմության դասավանդման մեջ։ Առհասարակ ինչի մասին է խոսքը, մենք ունենանք երկու մաս, առաջին մասում ես փորձեմ ընդհանուր ներկայացնել պատմական ապրումակցման մասին տարբեր շերտեր եւ նաեւ կիրառական մասը, թե ինչպես կիրառել պատմական ապրումակցումը, ինչ է պատմական ապրումակցումը եւ այլ նման հարցեր, ինչպես Լուսինեն նշեց, որ հարցեր կարող են լինել, բազմաթիվ հարցեր կարող են լինել եւ փորձենք հնարավորինս այս սեսիայի ընթացքում այդ հարցերին անդրադառնալ, իսկ եթե ոչ, մենք մեծ համայնք ենք, կհանդիպենք այլ հարթակներով եւ միասին սիրով կքննարկենք այդ հարցերը։ Շատ ուրախ եմ, որ միացել եք, գնացինք առաջ։ Պատմական ապրումակցումը պատմության դասավանդման մեջ։ Առհասարակ պատմության դասավանդման ժամանակակից պրոգրեսիվ մեթոդիկաների մեջ շատ այս արդյունքներից մեկն է համարվում հենց հայեցակարգերը, հասկացույցները, որոնք մշակվել են պատմության դասավանդման դասավանդում արդյունավետ դարձնելու համար, և դրանք ըստ էության կիրառելի են դառնում պատմական տարբեր բովանդակությունների համար, կապչունի հայոց պատմությունն է, ԱՄՆ-ի պատմությունն է, սրանք վեր, կարելի ասել, վերառարկայական խնդրի լուծմանը միտված կարևոր հասկացություններ են և հայեցակարգային մոտեցումներ են, և դրանցից մեկը պատմական ապրումակցումն է։ Այսօր մենք փորձենք հնարավորինս անդրադառնալ այս խնդրին, ուրեմն ես առանձնացել եմ որոշ նպատակներ, որոնց մենք կանդրադառնանք մեր սեսիայի ընթացքում, նպատակներ, ինչ կհասկանանք, փորձենք հասկանալ ինչ է պատմական ապրումակցումը, հա, ինչ է դա նշանակում, ինչ նշանակություն կարող է այն ունենալ հասարակական համերաշխություն ու արդյունավետ հասարակություն ձևավորելու համար, և ինչպես գործնականում կիրառել պատմական ապրումակցումը պատմության դասավանդման մեջ։ Մենք առհասարակ ինչ ունենք մեր իրականության մեջ, հա, հիմա եթե խոսենք Հայաստանի մասին, իհարկե Հայաստանում կրոնական էթնիկ համայնքները համեմատաբար ավելի քիչ են, բայց այնուամենայնիվ այս խնդիրը շատ ակտուալ է, և մենք ապրում ենք ժամանակից աշխարհում, տարբեր կրոնական համայնքների հետ գործ ունենք, տարբեր մտածողությունների հետ գործ ունենք, և այս ամբողջը պահանջում է արդյունավետ համակեցություն։ Հիմա պատմական ապրումակցումը սերտ կապված է այս խնդրի հետ, հիմա պատկերացրեք Հայաստանում մենք թեկուզ լինելով մի ատար պետություն, էթնիկ առումով և որոշ չափով նաև կրոնական առումով, բայց կան հասարակություններ, որոնք շատ բազմազան են և շատ բազմաշերտ են, և այս հասարակություններում չափազանց կարևոր է հասարակական համերաշխությունը, և սա, կարծում եմ, սրան կարելի է հասնել միայն ու միայն կրթության և մասնավորապես պատմության դասավանդման օրինակով։ Գնացինք առաջ։ Ես մի օրինակ բերեմ, հենց մեր հասարակության միջավայրին շատ հատուկ, կա չէ այսպիսի մի բան, երբ որ տարբեր խմբեր ունեն որոշակի չհասկացվածության խնդիր, հա, և դա բերում է կոնֆլիկտների, լինեն դրանք բարեկամների միջև, արյունակիցների միջև, թե ընդհանրապես միջավայրում։ Մենք շատ հաճախ վկա ենք լինում, երբ են տարբեր սերունդներ միմյանց միջև իրար չեն հասկանում, ինչ-որ խնդիրներ են առաջանում, բայց դրա հիմքում ընկած են շատ տարբեր խնդիրներ, որոնք այդ պահին ուղղակի վերլուծված չեն կամ չեն ակնհայտ դառնում, այլ խնդիրը գնում է միայն ուղղակի տվյալ թեմայի շուրջ, և այդ կոնֆլիկտը ըստ էության չի լուծվում։ Ես մի քանի օրինակ բերեմ, երբ որ օրինակ մեր իրականության մեջ նման արտահայտություններ են լինում տարբեր
օրինակ տարբեր տարիքային տարբեր խմբերի միջև, երբ որ մեկը մեկին ասում է դե դու հին ես, չես հասկանում, դու լրիվ սովետ ես, կա չէ այսպիսի մի բան, երբ որ մարդիկ իրար չեն հասկանում, ինչ որ այսպես պիտակներ են կպցնում, բայց դրա հիմքում ընկած է տեղեկատվական չհասկացվածություն, այսինքն մարդիկ իրար չեն հասկանում, որովհետև կրում են տարբեր տեղեկատվություններ։ Դեռ շատ հաց ու պանիր պիտի ուտես, այս նոր սերունդը լրիվ փչացել է, ինչու՞ բա մեր ժամանակներում այսպես էր եւ այսպես շարունակ, այսինքն մի ավելի ավագ սերունդը միշտ օրինակ է բերում ավելի երիտասարդ սերունդին եւ նրանց միջեւ չհասկացվածության խնդիրը, այդպես էլ սերունդը սերունդ շարունակական ընթանում է։ Հիմա ինչ կապ ունի սա պատմական ապրումակցման հետ, այսինքն ես նշեցի, որ կրոնական տարբեր համայնքների, ռասայական տարբեր համայնքների միջև հասարակական համերաշխություն եւ ինչու՞ նա, ինչու՞ չէ նաեւ տարբեր սերունդների միջև հասարակական համերաշխության խնդիր ունենք, որը ի վերջո բերում է այնպիսի մի երևույթի, որը կոչվում է, այսպես խոհաբերական ասած, հասարակության մեջ կռիվ, հա, կռիվ, որը այդպես էլ հասարակության միջից չի մեղմվում կամ ավելի չի նվազում։ Այսինքն վեճը, կռիվը, անարդյունավետ վեճը, կռիվը, որը բուն է դնում հասարակության մեջ եւ որը այդպես էլ չի լուծվում, օրինակ, կրթության կողմից։ Ինչպես անել, որ այդ հասարակական վեճը դառնա ավելի արդյունավետ բանավեճ, սերունդները միմյանց հետ լինեն ավելի քննարկող, ավելի հանդուրժող, ավելի համերաշխ։ Եվ այս խնդիրները ստեղծության ես փորձեցի ավելի լայն ընդհանուր մակարդակից բերել, հասկանալ, թե օրինակ ես ինքս որպես դասավանդող ինչ կարող եմ անել, որպեսզի փոքր դասասենյակը դառնա ինչ-որ միկրո հասարակություն, որտեղ հնարավոր լինի ստեղծել այդ համերաշխության մթնոլորտը այս պարագայում պատմական ապրումակցման միջոցով։ Գնացինք առաջ։ Այսպիսին արտահայտություն եմ գրել. Մեր իրականության մեջ մարդիկ ավելի շատ իրար հետ կարծես թե յոլա են գնում, այսինքն ոչ թե արդյունավետ համագործակցություն եւ այլն։ Հասարակության բոլոր տարբեր տարբեր հարթակներում անընդհատ տեսնում ես եւ երկրորդ, երրորդ խոսքից հետո միմյանց միջև վեճ է գնում։ Եվ խնդիրը շատ հաճախ ոչ թե այդ վեճի թեմայի մեջ է, այլ այն տեղեկատվությունները, որոնք կրում են այդ մարդիկ, եւ այդ տեղեկատվությունները վերջո բերում են կոնֆլիկտի։ Հիմա ո՞նց անել, որ այս երկու կողմերի կամ մի քանի կողմերի միջև լինի հասկացվածություն։ Ոչ թե ոչ միայն էմոցիոնալ, ոչ միայն հուզական, այլ լինի ամուր կրթական որոշակի հենք, որի միջոցով այս երկու կողմերը ավելի շատ արդյունավետ համագործակցեն, այլ ոչ թե իրար հետ յոլա գնան, այլ ոչ թե միմյանց միջև լինեն կոնֆլիկտի մեջ, ինչը մենք շատ հաճախ տեսնում ենք միջավայրում, ինչն էլ բերում է ընդհանրապես պետության կամ որևէ համակարգի արդյունավետ կամ ոչ արդյունավետ լինելուն։ Ուրեմն մի շատ կարևոր դրույթ. Պատմական ապրումակցություն կամ փոխաբերական ասած, մենք հաճախ մեր խոսքում նշում ենք մտնել դրության մեջ երևույթը։ Մենք դա նշում ենք ընդհանրապես մեր կենսակերպի տարբեր հանգամանքներում, դրվագներում, բայց դրա մեջ ավելի շատ խորանում ենք ոչ թե վերլուծական, ոչ թե մարդու դրության մեջ մտնել, հասկանալ նրա աշխարհը, նրա տեսանկյունները, այլ հաճախ դուրք են տալիս այսպիսի մղումներ, հա, խղճալ, արդարացնել կամ դատապարտել։ Եվ ես այս պարագայում նշում եմ ապրումակցելը ընդեմ, ինչ փոխաբերական ասած, խղճալում, արդարացնելու եկամ դատապարտելու։ Այսինքն ապրումակցել չի նշանակում, որ մարդուն միայն այսպես հուզական կարեկցել, խղճալ նրան կամ արդարացնել կամ դատապարտել։ Խոսքը բոլորովին այլ բանի մեջ է եւ շուտով մենք բոլորս կփորձենք դրա մեջ դա էլ ավելի լայն համապատկերում պատկերացնել։ Հիմա ինչպես զարգացնել պատմական ապրումակցությունը պատմության դասավանդման ընթացքում։ Նստեղության պատմական ապրումակցությունը չի ինքը իր մեջ շատ մեծ հույզեր է պարունակում, այսինքն երբ որ դու որևէ մարդու պատմական որևէ կերպարի կամ մեկ այլ մարդու դրության մեջ ես մտնում, ինքը իր մեջ անբաժան է հույզերի բաղադրիչը։ Բայց դա ոչ միայն հույզերն են, հաճախ այդ ամբողջի մեջ գերակշռում են հույզերը եւ հաճախ հենց այդ հույզերն էլ մեզ խանգարում են, երբ որ դրա չափաբաժինը շատ մեծ է լինում, այսինքն ապրումակցել, մտնել դրության մեջ ոչ միայն հույզերով, այլ վերլուծել, գնահատել եւ դիրքորոշում հայտնել։ Այս ամբողջը շատ կարեւոր է հենց պատմության դասավանդման տեսանկյունից, որովհետեւ պատմությունը ստեղծության ամբողջովին ժամանակի մասին է եւ մենք
ամեն անգամ պատմական որևէ կերպարի թագավորի թե հասարակ ինչ որ ժողովրդի, հա, թեման ենք ուսումնասիրում, մենք նույնիսկ անկախ մեզանից մտնում ենք այդ դրության մեջ, բայց արդյոք մենք դրանից արդյունավետ ենք դուրս գալիս, արդյոք մենք մտնում ենք շատ ավելի հմուտ նրա դրության մեջ եւ փորձում ենք տեսնել նրա դիտանկյունից այն քայլը, որը ինքը արել է։ Մենք դա շատ հաճախ անում ենք հույզերով, եւ այդ հույզերի չափաբաժինը շատ է մեծանում, եւ դա հաճախ խանգարում է ավելի արդյունավետ եւ վերլուծական մոտենալ ամբողջ խնդրին։ Եվ երբ որ մենք պատմության դասամանման մեջ ներմուծում ենք պատմական ապրումակցումը, ինքը տարիների օրերի ընթացքում նման արդյունավետ նման աշխատանքը ի վերջո բերում է դրական արդյունավետ սովորույթների, որոնք ամրանում են սովորողների մոտ։ Այսինքն դպրոցը դառնում է մի տեսակ միկրոհասարակություն, որտեղ մենք կարևոր է, որպեսզի սովորողներին միասին ձևավորենք այնպիսի միջավայր, որտեղից դուրս գալուց հետո մարդիկ միմյանց հետ շփվեն և համագործակցեն այլ ավելի արդյունավետ։ Այս պարագայում մտնել մարդու դրության մեջ, ապրումակցել նրան, հենց այս հմտությունները, սովորույթները չափազանց կարևոր են, որպեսզի ներդրվեն և նստեն սովորութային մակարդակի վրա, դրվեն հասարակության ապագա անդամների մոտ, սովորողների մոտ։ Մասին կարճի։ Ուրեմն սա պատմական ապրումակցման ընդհանուր բաղադրիչներն են, կարելի ասել, եթե ուշադիր լինեք, հենց դրանք բաժանված են 3 հիմնական մասերի, որոնցում մենք շատ հաճախ ապրումակցում բառը լսելիս ընկալումների մեջ ունենք շատ հուզական, հա, ընկալումներ, բայց դա այդ բաղադրիչներից միայն մեկն է։ Այսինքն, եթե ուշադրություն դարձնեք, այստեղ բաղադրիչներից մեկը Վենի դիագրամի հիման վրա կազմված այդ բաղադրիչները, հուզական կապերը մարդկանց միջև անխուսափելի են, որովհետև առանց հուզական կապերի հնարավոր չէ ապրումակցել։ Բայց եթե դու հուզական կապերից բացի չունես որոշակի պաշար և հմտություններ, որպեսզի ձևավորես այդ անհատի կամ պատմական ժամանակաշրջանի պատմական համատեքստը, ըստ էության խնդիրը կարա դառնա շատ ավելի սահմանափակ և դրա և միաժամանակ նաև հեռանկարների ձևավորումը, հեռանկարայնացումը, որի մասին մենք շուտով կխոսենք։ Հուզական կապեր, որոնք միմյանց միջև ունեն շփման սահմաններ, ինչպես է հուզական կապը անդրադառնում անցյալի հանդեպ և ժամանակից արժեքներով կիրառված ապրումակցումը, այսինքն ինչպես ենք մենք այսօրվա աշխարից, այսօրվա ժամանակի, այսօրվա հեռավորությունից փորձում օրինակ 2000 տարի առաջվա իրականության մեջ տեղավորվել, հաճախ այդ հուզականությունը տուրք է տալիս, և մենք հիմա շուտով տեսնենք, որ այդ հուզականությունը մի քանի օրինակներով տեսնենք, հուզականությունը բերում է ոչ համարժեք գնահատականների։ Մարդը ունի այս օրինակ համացանց, և ինքը պատկերացնում է, սովորողներից շատերը օրինակ կարող է չգիտեն և չեն պատկերացնում, օրինակ 1000 տարի առաջ ինչպիսին է եղել մարդկանց միջև հաղորդակցությունը։ Եվ այս ամբողջ ատրիբուտները ուսումնասիրելով դու կարողանում ես ձևավորել ոչ միայն հուզական կապը, այլ այդ հուզական կապը ձևավորում ես պատմական համատեքստում, ինչպես կվարվեր այդ մարդը, օրինակ, միջնադարում, և ինչպես կվարվեր հիմա դու, որպեսզի մենք չխախտենք շատ պատմականության սկզբունքը, որը յուրաքանչյուր պատմաբանի համար չափազանց կարևոր սկզբունք է, երբ որ պատմաբանի տված գնահատականները, պատմություն ուսումնասիրողի տված գնահատականները տրվում են տվյալ ժամանակի իրողությունների տրամաբանության մեջ, այլ ոչ ժամանակային հսկայական հեռավորության և համատեքստի կտրուկ փոփոխության պարագայում։ Եվ հեռանկարները չափազանց կարևոր են, երբ որ փորձում ես ոչ միայն մտնել այդ իրադրության մեջ, ուսումնասիրել տվյալ պատմական, տվյալ ժամանակաշրջանին հատուկ ատրիբուտները, այդ մոզաիկան ես կառուցում, ինչ կար, ինչպիսին էր, ինչպես էր ապրում մարդը, ինչ կանեիր դու, ինչ քայլեր նա ձեռնարկեց և ինչ կանեիր դու, այս ամբողջից զատ շատ կարևոր է այդ քայլերը դիտարկել տարբեր տեսանկյուններից։ Այ հիմա մենք ո՞նց ենք ապրում, հա, երբ որ մի որոշում ենք կայացնում և քննարկում ենք, և մենք փորձում ենք քննարկել մեր կենցաղում, մեր ընդհանրապես ապրելակերպում, մենք փորձում ենք քննարկել տարբեր տեսանկյուններից, և այդ տեսանկյուններին մենք հիմա շուտով նույնպես կծանոթանանք։ Եվ այսպես պատմական ապրումակցման հիմնական նյութերը, բաղադրիչները
հենց այս երեքն են՝ հուզական կապեր, պատմական համատեքստում եւ հեռանկարներ, որոնք բնականաբար միմյանց միջև սերտաճված են, կարելի ասել, եւ միաժամանակ խնդրի լուծման ամբողջ ցիկլի մեջ են մտնում։ Եվ կարևոր է, որպեսզի մենք հիմա մի քանի օրինակներով սեսիայի հետագա ընթացքի մեջ փորձենք հասկանալ, այս տեսական մասերը, այս ամբողջ ինչպես ենք մենք դարձնում առաջադրանք, հա՞։ Հեռանկարայնացում։ Այս հեռանկարայնացման խնդիրը այն կիրառական գլխավոր մեխն է պատմական ապրումակցման, որի միջոցով դու այն դարձնում ես ավելի կիրառական, ավելի մաչելի լեզվով, որպեսզի սովորողը դա կոնկրետ, ինչպես ենք մենք գնում մարզասրահ, մարզվում, հա, հետո այդ մեր ունեցած ուժը կիրառում տարբեր տեղերում։ Այ այնպես էլ դպրոցում, երբ որ մենք բազմատեսանկյուն մոտեցմամբ սովորողների մոտ տարբեր առաջադրանքների միջոցով զարգացնում ենք նոր հեռանկարներ, նոր տեսանկյուններ փորձել, ուսումնասիրել, նրանց մոտ ըստ էության դա դառնում է մտածողություն եւ կենսակերպ։ Երբ որ արդեն ինքը դպրոցից դուրս է գալիս եւ փորձում է որևէ այլ քաղաքացու մարդու հետ շփվել, խնդիր լուծել, ըստ էության այդ սովորույթը անկախ իրենից սկսում է աշխատել։ Այս շատ-շատ կարևոր հանգրվան է, որը պատմության, որպես պատմության ուսուցիչ եւ ընդհանրապես կրթության մեջ եղած մարդ, իմ համար գեր նպատակ է, որպեսզի հասարակական այդ ամբողջ խնդիրները ես փորձեմ դարձնել կիրառելի եւ դասավանդման իմ գործունեության միջոցով հասարակության մեջ փոխել որոշակի սովորույթային խնդիրներ եւ դարձնել դրանք ավելի արդյունավետ։ Հեռանկարայնացում։ Մարդիկ տարբեր տեսանկյուններից են ամեն ինչ։ Այսինքն մենք հաճախ ենք դրան անդրադառնում եւ բնականաբար միամիտ կլինի կարծել, որ օրինակ 1000 տարի առաջ էլ նույն կերպ ամեն մարդ տարբեր տեսանկյուններ են ունեցել եւ մեկը մի իրողությանը նայել է ինչ որ այլ տեսանկյունից, իր տեսանկյունից մեկ ուրիշը այլ։ Երբ որ մենք որպես ուսումնասիրող վերացարկված մոդելում ենք սրան, սովորողները նույնպես պետք է սովորեն, որ երբ որ իրենք խոսում են օրինակ ցեղասպանության մասին կամ ավելի հուզական բաղադրիչ ունեցող երևույթի մասին, որովհետև մի բան է, երբ որ մենք օրինակ ուսումնասիրում ենք տնտեսական հարաբերություններ, որոնց մեջ համեմատաբար ավելի հուզական բաղադրիչ ավելի քիչ է, բայց երբ որ հայոց պատմության մասնավորապես կամ ընդհանրապես համաշխարհային պատմության ավելի հուզական բաղադրիչներ ունեցող խնդիրներ ենք ուսումնասիրում, այստեղ շատ կարևոր է լինել շատ վերացարկված, հա, եւ սովորողներին էլ փորձել այնպիսի առաջադրանքներ տրամադրել եւ այնպիսի համագործակցային միջավայր ձևավորել, որ նրանց մոտ բացի հուզականությանը, հուզականության տուրք տալու, նրանք փորձեն այդ խնդիրներին մոտենալ ավելի վերացարկված ողքի աչքով, տարբեր տեսանկյուններից, որպեսզի իսկապես նրանց մոտ այդ վերլուծական հմտությունները ավելի արդյունավետ զարգանան։ Օրինակ տեսանկյունների։ Պատկերացրեք, պատմական ինչ-որ անհատ քայլ է կատարել։ Մենք շատ հաճախ մեր դասագրքերում էլ հաճախ հանդիպում ենք այսպես տեսակետների, երբ որ թվում է, թե կարդում ես, որ այս մարդը լինելով պետական հայտնի գործիչ, թագավոր կամ ինչ-որ զորավար, գործել է մի տեսանկյունից, այսինքն իր համար եղել է մի պատճառ։ Իրականում այս պատմական ապրումակցման խնդիրը, երբ որ մենք փորձում ենք ավելի կիրառական դարձնել, սրան այդ հեռանկարայնացումը, այլ կերպ ասած տեսանկյունների, հա, այսպես սպեկտրի ձևավորումը, որևէ պատմական որևէ անհատի քայլերի մեջ, ժամանակաշրջանի իրականության մեջ, սրանք դարձնում են մեր վերլուծական մոտեցումները ավելի հարուստ, եւ սովորողները իրենք երբ որ ունենում են այդ գործիքը դարձնել, վերել տարբեր տեսանկյունների, նրանց համար յուրաքանչյուր տեսանկյունի համար առնվազն կարող է վերել, կարող են վերել տարբեր պատճառներ, հետևանքներ եւ իրենց վերլուծական հմտությունները ավելի արդյունավետ են դառնում։ Քաղաքական, տնտեսական, կրոնական, անհատական, հուզական, որպես պետական գործիչ, ինչպես ինքը կվարվեր որպես պետական գործիչ, միգուցե որպես անհատ ինքը այդպես չէր վարվի, հա՞։ Որտեղ երբ որ մենք օրինակ ուսումնասիրում ենք ինչ-որ հայտնի գործչի որևէ քայլ, մենք տեսնում ենք, որ կա հակասություն նրա անհատական որակների մեջ եւ որպես պետական գործիչ, եւ ակնհայտ է դառնում երբեմն, եւ որ մենք ընկալում ենք, որ ըստ ամենայնի նա որպես պետական գործիչ ինչ որտեղ իր անհատական տարբեր արժեքային որակական ինչ-որ հատկանիշներ դրել է մի կողմ եւ վարվել է այսպես։ Եվ այս ամբողջը կարեւոր է, երբ որ արդյունավետ պարզապանվում է, երբ որ մենք այսպես տեսանկյունների ենք տեսանկյունների ենք բաժանում, որպես իրավաբան, որպես ռազմական տեսանկյունից, էկոլոգիական տեսանկյունից, եւ այս տեսանկյունները շատ բազմազան են։
Մի բան է, երբ որ մենք պատմական որևէ իրադարձությանը, որևէ քայլի բերում ենք մի պատճառ, մի տեսանկյուն, եւ դա շատ սահմանափակում է վերլուծական մեր հնարավորությունը։ Մեկ այլ բան, երբ որ մենք ներդնում ենք դասավանդման մեջ հեռանկարայնացումը, երբ որ մենք օրինակ ուզում ենք փորձում ենք ուսումնասիրել օրինակ գրերի գյուտ, հա, շատ հայտնի թեմա, մենք շատ հաճախ այսպես գծային ձևով գնում ենք եւ մոռանում ենք, որ այդ նույն թագավորը, Բրամշապուղը, որը օրինակ նախաձեռնեց գրերի հետ կապած ամբողջ այդ հայտնի մեծ գլոբալ նախագիծը, որը մինչև հիմա չափազանց ակտուալ է հայոց պատմության համար եւ հայերի համար, չուներ միայն մեկ տեսանկյուն, այսինքն նրա համար կային քաղաքական շարժառիթներ, ինչու ոչ տնտեսական շարժառիթներ, մշակութային դիլապես, եթե մենք տեսանկյունների չենք բաժանում եւ արքային ներկայացնում ենք մեկ պատճառով առաջնորդող պատմական ստեղության, մենք անխուսափելի զուգահեռ փորձում ենք նրա գործելակերպը ավելի սահմանափակ հարթության մեջ դիտել։ Տարբեր տեսանկյուններ, կարևոր ապրումակցել նշանակում է ոչ միայն պատմական անհատի դրության մեջ մտնել, այսինքն շատ հաճախ նաև հայոց պատմությունը չափազանց անձնավորված ենք դիտում և դա հաճախ մեզ խանգարում է, այսինքն մեզ թվում է, որ պատմական հայտնի երևույթներ, փոփոխություններ չափազանց անձնավորված են և շատ են կապված անձի հետ։ Բնականաբար այդպես չէ, և չափազանց անձնավորումը բերում է նրան, որ մեր մոտեցումներն է դառնում են անձնավորված և դա էլ է դառնում սովոր, և դա էլ է դառնում հասարակության մեջ սովորութային խնդիր, և հենց դա էլ է բերում որոշակի կոնֆլիկտային իրադրությունների։ Եվ ինչն է այստեղ կարևոր դեղատոմսը, որ մեր մոտեցումներում, դասարանում, մեր առաջադրանքների մեջ, հարցադրումներում, տարբեր միջոցներում ոչ միայն լինեն անձնավորված անհատի տեսանկյունից ապրումակցումներ, առաջադրանքներում մոտեցումներ, այլ ինչպես ես դու կարողանում տեղավորվել պատմական որևէ ժամանակաշրջանում, հա, շատ կարևոր հանգամանք է, որ անձի քայլերը, անձի իրականությունը, նա ընդհանրապես այդ անհատին հասկանալու համար պետք է սկսել ամենապարզունակ իր միջավայրի հաղորդակցության միջոցների ուսումնասիրությունից, ինչպես է ինքը ապրել, կենցաղը, որովհետև այդ կենցաղն է նաև այդ մարդուն ձևավորել, և այդ մարդու այդ անհատի լինի թագավոր, թե հասարակ գյուղացի, շինական, այդ մարդու ամբողջ ապրելակերպը, մտածողությունը ձևավորվել է իրեն իր իրականության մեջ, և վտանգվում է, որ մենք մեր իրականությունից գնահատական տալով կարող է շատ շփոթներ առաջացնենք և չկարողանանք ավելի համառժեք լինել մարդը պատմական իր ժամանակաշրջանում։ Ես փորձեմ մի քանի գաղափարներ, հիմա փորձեմ արդեն կիրառական մասին անդրադառնալ որոշ չափով, տեսական մասը ընդհանուր առմամբ դարձնենք ավելի կիրառական, մի քանի գաղափարներ պատմական ապրումակցումը զարգացնող առաջադրանքներ կազմելու համար։ Օրինակներ կարելի է բազմաթիվ բերել, բայց ես մի օրինակ բերեմ, ասենք արցախյան շարժումը թեման ունենք և ինչու սկսվեց արցախյան շարժումը։ Բնականաբար բոլորի մոտ նման թեմաները ունեն որոշակի կարծատիպային ընկալում, ավելի պաթոսային ընկալում, հուզական ընկալումներ, մոտեցումներն էլ կարող է բերել հուզական մոտեցումները, և ի վերջո վերլուծության մեջ կարող է գերակշռել այդ հուզականությունը, որը համարժեք գնահատականների դեպի չի տան, և հաճախ դա խանգարում է վերլուծություն անելուց։ Նորից նշեմ, որ հուզականությունը բաղադրիչներից մեկն է, և ինքը շատ կարևոր է ապրումակցման առումով, բայց դրա չափաբաժնի, չափազանց ավելի մեծ չափաբաժնի վերջո բերում է վերլուծության ավելի ոչ արդյունավետ ընթացքի։ Օրինակ, առանձնացնում ենք դերեր, որոնք ապրել և գործել են 1980-ականների վերջին։ Դուք օրինակ կարող եք ձեր սովորողներին առաջադրանք կազմել և այդ առաջադրանքում տալ դերեր, ինչպես նրանք կվարվեին, հա, այդ 1988-89-90-ական թվականներին, երբ որ արցախյան շարժումը սկսվում էր և այդ ամբողջ առաջադրանքի մեջ կարելի է ներառել տարբեր նյութեր, տեսանյութեր, բայց տալով սովորողներին դերեր։ Օրինակ, արցախցի որևէ երիտասարդ, որը գնում է հրապարակ ներգրավելու շարժման,
անհայտ մի երիտասարդ, թող սովորող է իրեն պատկերացնի այդ երիտասարդի դերում եւ ուսումնասիրի այդ երիտասարդի օրինակ ինչպիսին կարող է լինել նրա կյանքը Ստեփանակերտում, ինչ իրականության մեջ կարող է ապրել եւ այդ ուսումնասիրելով նա լիքը բան է սովորում, այսինքն սովորում է որ ինքը ապրել է տարբեր իրականության մեջ, ինչպիսի իրականության մեջ է ապրել ինքը եւ այդ դերերից դուրս գալով սովորողը փորձում է այդ իր մոտեցումները տեղավորել այդ երիտասարդի տեսանկյունի մեջ։ Օրինակ, ինչու ինքը գնաց մասնակցելու Արցախյան շարժմանը։ Ինչն էր իր մոտիվացիան։ Ինչ որպես անհատ եւ որպես ընդհանրապես Արցախի Ստեփանակերտի։ Օրինակ կարելի է օրինակ տալ Ղարաբաղ կոմիտեի անդամի դեր։ Հայտնի են այդ անդամները այս դեպքում եւ այդ անդամներից ամեն մեկը ունեցել է իր դերակատարությունը եւ այս պարագայում էլ տալ սովորողին տալով այլ դեր, որը նույնպես սկսում է ուսումնասիրել այդ անհատ իրականությունը, ապրած ճանապարհը, ընդհանրապես մտածողությունը, աշխարհայացքը եւ փորձում է այդ իրականության հնարավորինս այդ իրականության դիրքերից իր վերլուծությունը իրականացնել։ Այսինքն այս դերային ամբողջ խաղի մեջ միգուցե սկզբում նախնական ընթացքում սովորողների համար լինի որոշակի կարծատիպային ընթացք, ինչպես են նրանք կոտրում իրենց կարծատիպերը, որոնք իրենք մինչև այս ունեցել են, իրենց ծնողներից են որոշակի արտահայտությունները լսել Արցախյան շարժման վերաբերյալ, բայց այդ ուսումնասիրության ընթացքում նրանց համար շատ բան կպարզաբանվի, թե ինչու օրինակ այս կամ այն մարդը գործել է այսպես։ Երևանում ապրող մի երիտասարդ աղջիկ, որի ինքերը ցանկանում է գնալ մասնակցելու Արցախյան շարժման, այսինքն նոր դեր, սա էլ է նոր դեր, որպեսզի մենք հասարակության մեր դերային միջավայրում, դերերի բաշխման մեջ ունենանք այնպիսի դեր, որոնք հնարավորինս ցույց կտան տվյալ ժամանակաշրջանի հասարակության տարբեր կողմեր։ Եվ այդ ամբողջության մեջ համայնապատկերը ավելի հնարավորինս ավելի լայն կներկայացվի։ Արցախյան խնդրի լուծման ներգրաված միջազգային կազմակերպության անդամ։ Սա տեսանկյունը ամբողջովին փոխվում, այսինքն այս դեպքում սովորողը իրեն դնում է լրիվ չեզոք, նրա մոտ սկսում է զարգանալ վերացարգվելու, փորձել ամբողջին նայել եւ դիտարկել դրսի աչքով, որպես միջազգային դիտորդ, միջազգային կազմակերպության անդամ, ինքը կարող է օրինակ ընտրել, ինքը կարող է լինել օրինակ Մինսկի խմբի անդամ եւ այլն, եւ ինչպես է ինքը մոտենում այս հարցին։ Ադրբեջանցի, որն այդ ժամանակ ապրում է Երևանում, սա հետաքրքիր դեր է, օրինակ այս դերը կարելի է շարունակել, բայց օրինակ այս պարագայում ես ինքս հիշում եմ, որ մեր շենքում հենց շարժման ամենաթեժ ժամանակաշրջանում հենց մեր շենքում ապրում էր ադրբեջանցի, հա, ինքը ամուսնացած էր հայու հետ եւ ես ինքս հիշում եմ, առանց պաթոսի եմ ասում, որ եւ չափազանցության, ես ինքս հիշում եմ, որ ինքը շատ հանգիստ ապրում էր եւ շատ լավ շփվում էր շենքում հարևանների հետ։ Եվ այս դերի մեջ դնելով, տարբեր դերերի մեջ դնելով, սովորողները ստեղության ինչ են անում։ Սովորողները փորձում են ուսումնասիրելով, այդ հուզական կապը ստեղծելով, ձևավորել պատմական համատեքստը եւ նայել ամբողջին հեռանկարներով։ Այս վելուցականության միջոցով ես ինքս փորձել եմ տարբեր պարագաներում դասարանում եւ իրականում կտեսնեք, որ չափելի արդյունքներ է։ Եվ այս ամբողջի հետ կարելի է տալ տարբեր հարցեր։ Ինչ կանեիք, եթե լինեիք այս կամ այն մարդու փոխարեն, եւ ինչու կվարվեիք այդպես։ Ինչը կխանգարեր կամ կօգներ ձեր քայլերում։ Նմանատիպ հարցեր տրամադրելով, ստուցիան եւ դերերի բաշխելով, սովորողներին տալիս եք հավելյալ հնարավորություն, դաշտ, որպեսզի նրանք կարողանան այդ ժամանակի տրամաբանության մեջ տեղավորել իրենց եւ իրենց վերլուծությունը տանել տվյալ ժամանակի առօրեականության, քաղաքական պատմության, տնտեսական մշակութային իրողությունների տրամաբանության մեջ։ Այլ ոչ թե օրինակ այսպիսի մի արտահայտություններ կան, չէ, երբ որ մենք ասում ենք այսպիսի արտահայտություն, բայց չեն կարողանում օրինակ սենց անել։ Ասենց ժամանակի հեռավորությունից եւ եւ մեր երեխաներն էլ հաճախ դա սովորում են եւ տեսնում ես, որ ծնողներից անցնում է այդպիսի արտահայտություններ եւ դա բերում է իրականում կոնֆլիկտային, հետագա կոնֆլիկտային իրողությունների եւ հասարակության մեջ ոչ համերաշ մտնոլորտի ձևավորում։ Բայց չէին կարողանում այսպես վարվել, ինչու չէին կարողանում այնպես վարվել, ասենք ինքը խոսում է 100 տարի առաջվա իրադրության մասին եւ այդ ժամանակի հեռավորությունից իրեն թվում էր, թե շատ հեշտ էր դա անել։ Եվս մի օրինակ, Ժորժ ջան, սովորողները նկարագրում են որևէ ժամանակաշրջանին բնորոշ միջավայր։
Օրինակ ես այս փորձը արել եմ, ինքը շատ արդյունավետ, ահա որ արդյունավետ արդյունք է, հետարքի էֆեկտ է տալիս, եւ եթե փորձեք, կարծում եմ չեք փոշմանի, ինչ են անում իրենք, շատ պարզ. Օրինակ սովորողներին ասում եք, դուք պատկերացեք ապրում եք ինչ-որ ժամանակաշրջանում, բնականաբար իրենք մինչև այդ որոշակի նյութերի միջոցով ծանոթացել են պատմական նյութին, հա, դասագրքից կլինի, տարբեր աղբյուրներից, իրեն մոտավորապես նո պատկերացնում ընդհանուր այդ ժամանակաշրջանը, երբ որ նման հարցեր ես իրենց առաջադրում, օրինակ, ինչ առարկաներ կլինեին ձեր տանը, ձեր շրջապատը. Թվում է, թե սա շատ պարզ հարց է, բայց երբ որ սովորողը սովորողին նման հարց ես տալիս, ինքը սկսում է մտածել, լավ, օրինակ, եթե ես ապրեի 14-րդ դարում, մեր տանը համացանց կլիներ, չէ լինի, մեր տանը համակարգիչ կլիներ, չէ լինի, իսկ ինչ կլիներ դրա փոխարեն, այս պարզ, թվում է, թե պարզ քայլերով առօրեականության պատմության քայլ առ քայլ համապատասխան ձևավորումը, սովորողը սկսում է պատկերացնել ի վերջո հասկանալ, որ այդ ժամանակաշրջանում ապրող մարդու համար որոշակի բաներ կային, որ ինքը կարող էր օրինակ անել, եւ որոշակի բաներ կային, որ տեխնիկապես ինքը չէր կարող անել, հա, այսինքն կամ կարող էր անել շատ ավելի երկար ժամանակամիջոցում, քան հիմա դու ես անում։ Ինչ մասնագիտություն կընտրեք այդ ժամանակներում։ Օրինակ պատկերացեք մարդը սովորողի առաջադրանքն է հասկանալ, օրինակ 14-րդ դարում ինչպիսի մասնագիտություններն էին ակտուալ։ Այս շատ հետարքիր հարց է։ Օրինակ ինչ էին ուզում դառնալ 13-րդ դարում։ Բնականաբար այս ուսումնասիրության արդյունքում նույնպես գնում է պատմական ապրումակցում, մարդը փորձում է իրականության մեջ հասկանալ, եւ այս պատմական գործի ընթրած ճանապարհը, ասենք Գրիգոր Նարեկացուն կամ ինչ-որ մեկ այլ անհատի կամ ինչ-որ մարդու, որը ընտրել է այս ճանապարհը, օրինակ ինչու ինքը չի դարձել այս մասնագիտությունը, որտեղ կային պատմական նման իրականություն, որտեղ ուղղակի կամ այդ մասնագիտությունը չկար, կամ իրեն հասու չէր տվյալ պատճաններից ելնելով։ Այսինքն այս հարցերը թվում է թե շատ պարզ են, բայց դրանք ուսումնասիրում են մարդու ապրած իրականության միջավայրի մոզաիկան, հա, ատրիբուտները, որոնք որտեղ ինքը ապրելա, եւ առանց հասկանալու այդ իրականությունը դժվար է, շատ շատ դժվար կլինի եւ շատ համարժեք, ոչ համարժեք կլինի հիմնավոր գնահատական եւ վերլուծություն կատարել տվյալ ժամանակի վերաբերյալ եւ տարբեր իրադարձություններին գնահատական տալու առումով։ Ինչպիսին կլիներ օրինակ դպրոցը։ Ես նման հարց տվել եմ, ես սովորողները շատ հետաքրքիր այսպես մտագրով ունեցանք, ինչպիսին կլիներ ձեր դպրոցը, եթե դուք հաճախեք տվյալ ժամանակաշրջանում։ Այ իրանք ունեն հիմա դպրոցի հիմնիկվա պատկերացումները, բայց երբ որ փորձում են հասկանալ, որ օրինակ 15-րդ դարի դպրոցը կամ 4-րդ դարի դպրոցը, դպրոցի օրինակով ինքը փորձում է տեղավորվել տվյալ ժամանակաշրջանի մեջ եւ հասկանալ տվյալ ժամանակաշրջանի մարդը։ Էլի եմ նշում, որ ոչ թե մենք գործ ունենք տվյալ մարդու քայլերը կամ գործողությունները արդարացնելու, դատապարտելու, սա էլ է, չէ՞, հատուկ մեր իրականությունը, երբ որ սկսում են դատապարտել պատմական հերավորությունից մեղադրել, բայց ինչի՞ sense չեն անում, բայց ինչի՞ sense չեն անում, այլ վերլուծական, զուտ վերլուծական միջոց, վերլուծականության միջոցով մարդը փորձում է պատկերել այդ ժամանակաշրջանը եւ հասկանալ մարդը։ Միգուցե ինքը չընդունի այդ քայլը, բայց ինքը կփորձի հասկանալ, թե ինչու է ինքը այդ մարդը տվյալ քայլը արել։ Կամ բարբեր, չէ՞, հակասական բարեր հայոց պատմության մեջ, ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ, որոնք հաճախ մենք չենք հասկանում, որտեղ չենք հասկանում տվյալ մարդու ապրած ժամանակաշրջանին բնորոշ պատկերները։ Ինչ արժեքներ կդառնայիք, եթե ապրեիք այդ ժամանակներում։ Սա էլ է հետաքրքիր, ավելի այսպես արժեհամակարգին վերաբերող հարցը։ Եվ այլն նման հարցեր, որոնք օգնում են պատմական ապրումակցման այս խնդիրը զարգացնել սովորողներին։ Այսինքն դերեր միջավայրի պատկերում, որոնք սովորողին ակամա տեղափոխում են այդ իրականության մեջ եւ արդեն իսկ նա իր գնահատականներում եւ վերլուծություններում կփորձի լինել այդ իրականությանը համարժեք տրամաբանության մեջ։ Եվ նաեւ այլ հարցեր պատմականության մասին ես նշեցի, տեսեք, տարբեր ժամանակներում կապի տարբեր միջոցների միջոցներ։ Գնացք, ձի, աղավնի, հա, համացանց։ Թվում է, թե սա շատ պարզ է, բոլորը գիտեն, բայց հավատացեք, սա մի բանա իմանալ, որ օրինակ 15-րդ դարում չի եղել։ Մեկ այլ բանա, երբ որ դու արդեն դա զգում ես տվյալ մարդու տրամաբանության մեջ, եւ դա դու զգում ես, թե ինչու օրինակ այդ մարդը չէր արել, որովհետեւ չկային հաղորդակցության այդ միջոցները, ինչպես նա կարող էր օրինակ մի վարկյանում այդ լուրը հայտնել մարդկանց, հա, ասենք
ինչպես կարող են հայտնել լուրը, որ օրինակ Լենք Թեմուրը արշավում է Հայաստան։ Շատ բարդ է, այսինքն մինչև մարդը հասել է տեղ, արդեն լիքը ժամանակ անցել։ Եվ այս ամբողջ առօրեականության, մշակութային, տնտեսական, քաղաքական իրողությունների պատկերումը օգնում է այս պատմական ապրումակցման արդյունավետ իրական դասավանդումն իրականացման տեսանկյունից։ Մարաթոն, ես օրինակ հենց միշտ այս առումով բերել եմ մարաթոնի ճակատամարտից հետո, երբ որ մարդը վազեց 42 եւ ավել կիլոմետր, որ հայտնի ինչ որ մի լուր։ Հա, գիտենք այս պատմությունը, բայց հաճախ մենք այդ մարդու դրության մեջ չենք մտնում։ Նման պատկերացեք, դու հիմա կարող ես այդ լուրը մի վարկյանում հայտնել, ուր որ պետք է։ Բայց 2000 մոտավորապես 400-500 տարի առաջվա, 1000 տարի առաջվա մարդը այդ հնարավորությունը չուներ։ Իմանալ սրա մասին մի բանա, բայց ստեղծել այս իմանալով հանդերձ հուզական կապ այդ մարդու հետ մեկային, հա, որ պատկերացնենք, որ այս մարդը այդքան վազեց, որ ասի, որ իրենք հաղթել են, կամ ինչ-որ մի կարևոր իրադարձություն, կամ ինչ-որ կարևոր լուր։ Սա է շատ կարևոր, որ սովորողները ոչ միայն իմանան, այլ իմանալով այդ ատրիբուտները, նաև ունենան հուզական կապ, որպեսզի այդ իրենց ապրոմակցումը դառնա ավելի արդյունավետ։ Հարցում ենք, չէ՞, մենք միշտ հաճախ լսում ենք, բա մեկը չկարողացավ բոլորին տեղյակ պահել ցեղասպանության մասին, հա, երբ որ օրինակ կարդում ենք Գրիգոր Զորապի հուշերը կամ տարբեր բաներ, ես ինչու եմ վերել ցեղասպանության օրինակը, որովհետև ցեղասպանությունը հատկապես իր մեջ շատ մեծ հուզականություն է պարունակում, եւ սովորողները իսկապես տուրք են տալի այդ հուզականությանը, եւ հաճախ այդ ցեղասպանություն խնդիրը այդպես էլ խորության ուսումնասիրված դուրս չեն գալիս, որպեսզի մենք հասկանանք եւ փորձենք սովորողներին տեղափոխել այդ իրականության մեջ, մենք պետք է կազմենք արդյունավետ առաջադրանքներ, որպեսզի նրանք դերերի միջոցով մեկին տալով մի դեր, մյուսին մեկ այլ դեր, փորձեն այդ իրականության համատեքստի մեջ փորձեն հասկանալ, արդյոք լավ, եթե Գրիգոր Զորապը ասենք, ինչպես պիտի ինքը հայտներ ամբողջ Արևմտյան Հայաստանում ապրող ժողովրդին։ Իսկ եթե հայտներ, դա ինչ արդյունք կունենա։ Այլ ոչ թե ժամանակի մեծ հեռավորությունից ասել, այդը չկարողացան անել, չկարողացան, եւ դա դառնում է ուղղակի չհասկացվածության շատ լուրջ մտածողական խնդիր։ Այս սա է պատմական ապրումակցման կարևորագույն, կարծում եմ, առաքելություններից մեկն է։ Մենք տեսնենք, օրինակ, հարցադրումների միջոցով, հա, Ջորջ ջան, հիմա ավարտում, արդեն անցնենք հարցերին։ Մենք տեսնենք հարցադրումների միջոցով, բայց մենք կարող ենք պատկերների միջոցով, տարբեր պատկերների միջոցով նույնպես ձևավորել այդ ապրումակցման միտումը եւ կիրառականությունը դասարանը։ Օրինակ, տեսնում ենք մենք Սարգի Սպիտակի հայտնի մանրանկարը, որը տեղի ունենում դատ։ Բայց երբ որ սովորողին դու պատկերում ես այս պատկերը, կամ պատկերում մասնում ես, կամ նրան որոշակի առաջադրանք ես տալիս հարցադրման միջոցով, էլի դերերի միջոցով, օրինակ դերային խաղի կամ դերերի բաշխելու միջոցով, դու կլինես թագավորը, մյուսը կլինի դատավորը, մյուսը կլինի այս անձին, օրինակ ինչ որ դեր կանեն, եւ իրենց տեղավորում են այդ մարդկանց դերում, օրինակ ինչ կաներ թագավորը, ինչու է ինքը այդպես վարվել։ Երբ որ սրան ավելացնում ես նաեւ օրինակ որոշակի փաստային նյութ, այս ամբողջը իսկապես սովորողի մոտ ձևավորում է սովորութային մակարդակի վերլուծության միջոցով, սովորութային մակարդակի որոշակի արդյունավետ սովորույթներ։ Եվ յուրաքանչյուր պարագայում մինչև շտապելը որոշակի գնահատական տալու, այսպես ամբարտավան հերվից, բա ինչու էսպես չարեցին, բա ինչու այնպես չարեցին, փորձում է այդ իրականությունը իր տեղավորվել այդ իրականության մեջ եւ գնահատականները տալ այդ իրականությանը բնորոշ ատրիբուտներով, իրականության բնորոշ գույներով։ Այս պարագայում ինքը կարող է լինել ես սովորական մարդիկ, որոնք մասնակցում են դատին, հա, պատկերում եք եւ այդ առաջադրանքը տալիս եք։ Կարող է լինել թագավորը, կարող է լինել դատավորը, իհարկե ինչ-որ մեկը կարող է իրեն աստծու տեղը դնել, հա, այս աստծու ձեռքը, բայց այստեղ ամբողջ խնդիրը կայանում է հենց այս ամբողջ մեջ։ Ինչպես են իրականացել, եթե մենք ուսումնասիրում ենք Կիլիկյան Հայաստանի պատմությունը, քաղաքական համակարգը, իրավական համակարգը, հենց այս պատկերային վերլուծության միջոցով նույնպես կարող ենք զարգացնել այդ ապրումակցման խնդիրը։ Ջորջ ջան, ես այսպիսի մի առաջարկ ունեմ ձեզ, փորձեք ազմել դասարանային գործողության համար մի առաջադրանք, որով կզարգացնեք պատմական ապրումակցումը
սովորողների մոտ։ Օրինակ ես վերցրեցի մի քանի օրինակ դերեր, տեսանկյունների բաժանել, պատկերի միջոցով սովորողին մղել, որպեսզի ինքը կարողանա այդ պատկերի մեջ մտնել եւ հասկանալ տարբեր մարդկանց դերերը, եւ փորձեք դուք ինքներդ էլ ձեր մոտ եղած նյութերով պատմական որևէ ժամանակաշրջան ընտրելով զարգացնել եւ կազմել մի առաջադրանք։ Ինքը կարող է լինել շատ պարզ, ինքը կարող է լինել շատ ավելի երկարատև, դուք որոշեք։ Դա կարճատև դասարանային աշխատանքի համար է, թե ավելի շատ նախագծային աշխատանք է, եւ ինչպես եք փորձում սովորողի մոտ զարգացնել պատմական ապրումակցումը։ Եվ հուզական, եւ պատմական համատեքստի պատկերման տրամաբանության մեջ, եւ այդ պատմական համատեքստի մեջ մտնելով նաեւ հեռանկարներ ձևավորելու իր հմտությունները։ Եվ ըստ այդմ իր մոտ ստեղծության դներ այդ առաջադրանքի կատարման ամբողջ ընթացքը։ Ես այսօր տեսական մասը ավարտեցի, շնորհակալություն։ Հիմա կլսեմ ձեր հարցերը, կամ ես սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Խնդրեմ, Արմինե Ավետիսյան, ես մինչև հարցերին անցնելը, Ժողովուրդ ջան, մենք ունենք մինչև անց կես, հա, ժամանակ, եթե որևէ հարց ինքը կտրուկ անջատվելու է, եթե լինեն որևէ այլ հարցեր, այլ հարթակներում կամ չաթում կփորձենք դրանց անդրադառնալ։ Խնդրեմ, գնացինք, Արմինե ջան։ Բարև ձեզ, նախ ողջունում եմ բոլորին, շատ իրավ եմ նման հանդիպման համար։ Ինձ ամենադուր եկավ ինքս իրարել եմ չիմանալով այդ մասին, մեթոդիկան եւ այլն, բայց մի հարց ինձ շատ հուզում է, հատկապես բուժականության ոլորտը։ Կան թեմաներ, որ հատկապես հայոց պատմության պարապող ուսուցչի համար դժվար է առանց հույզերի խոսելը։ Եվ շատ ժամանակ հենց այդ հույզերն են, որ մեզ դրթում են ավելի հայրենասերնել, ավելի ազգային գաղափարներ առաջ տանել, միթե հուզականության թուլացումը չի տանի այդ ամենի բացակայությանը։ Եվ շատ ժամանակ մենք գիտենք, մեր հույզերը, մեր զգացմունքները մեզ տանում են և սխրանքների, և մեր գաղափարների, և շատ ժամանակ անհատների դրթել են, որպեսզի իրենք չկորցնեն հայոց պետականությունը։ Շնորհակալություն։ Շատ հետաքրքիր հարց է եւ շատ արդիական հարց է։ Ես նշեցի, որ մենք գործ ունենք վերլուծության, հա, սովորողների մոտ վերլուծական մոտեցումները զարգացնելու, պատմական ապրումակցման միջոցով վերլուծական հմտությունները զարգացնելու հետ, այսինքն ինչպես ենք զարգացնում պատմական մտածողությունը։ Եվ հուզականությունը այստեղ շատ կարևոր բաղադրիչ է, ինչպես նշեցի, հիմնական բաղադրիչներից մեկն է։ Եվ խնդրին մոտենալ եւ խնդիրը արժևորել ոչ միայն այսինքն հուզականությամբ հանդերս նաև վերլուծություն կատարել, ես կարծում եմ դա էլ ավելի է բարձրացնում հայրենաճանաչողությունը, հա, ինչպես ես դու ճանաչում հայրենիքը, եւ իհարկե սա աշխարհացքային խնդիր է, եւ ես կարծում եմ այդ հուզականության, վերլուծականության եւ հեռանկարների այդ ամբողջ համատեքստում նայելով, էլ ավելի ես ճանաչում հայրենիքը, էլ ավելի ես արժևորում, եւ սա միգուցե սա շատ բաց հարց է, որ մենք քննարկում ենք, բայց չեմ կարծում, որ դա իջեցնում է հայրենասիրության որոշակի կամ բա ինքը ճանաչողության միջոցով համոզված եմ, էլ ավելի կարող է բարձրացնել զգացմունքները հայրենիքի նկատմամբ, որովհետև դու ճանաչում ես էլ ավելի արդյունավետ եւ մասնագիտական։ Կարծում եմ ես իմ մեկնաբանությունը ձեզ հարցում։ Շնորհակալ։ Լիանա Գրիգորյան, բարև ձեզ, շնորհակալություն, շատ հետաքրքիր թեմա էր։ Փորձեմ հարցեր ճիշտ ձևակերպել, ինչպես համադրենք երեխային դեպի անցյալ տանելը եւ եղածը եղած է, հա, միևնույնն է պատմական դեպքը եղել է, այսինքն չշեղվենք նյութից ընդհանուր եւ երեխան փորձի ապրել այդ անցյալը։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հենց ամբողջ խնդիրը, դժվարությունը այս ամբողջի, ինքը խրթին ճանապարհ է, ինքը հեշտ ճանապարհ չի, որովհետև մենք բոլորս ունենք մեր ժամանակներին բնորոշ տեղեկատվությունը, մենք կրում ենք մեր ժամանակների տեսակը, հա, և երբ որ մենք բոլորս փորձում ենք անդրադառնալ պատմական որևէ ժամանակաշրջանին, մենք ուսանողներ ունենք, սովորողներ ունենք, որոնք օրինակ անցնում են Արցախյան շարժում, ցեղասպանություն, տարբեր հուզական մեծ պարունակություն ունեցող խնդիրներ, եւ այս ամբողջի մեջ իհարկե չպետք է վախենալ, որ
ճանապարհը այդքան հեշտ չի այդ կարծաթիպերը ավելի բացել, հասկանալ դրանք։ Եվ այս առումով ինչ որ դուք նշում եք, հա, ժամանակային տարբերություններ եղած է, եղած է։ Այո, հենց պատմության ամենակարևոր խնդիրներից մեկը նա է, որ մենք օգտագործում ենք այդ եղած ժամանակաշրջանը ըստեղության, այն պատմությունը ժամանակի մասին գիտությունը, որպեսզի այդ ժամանակը ուսումնասիրելու մենք կարողանանք ուսումնասիրել, զարգացնել ժամանակ ուսումնասիրելու մեր հմտությունները։ Այսինքն եղած է, եղած է, բայց մենք օգտագործում ենք այդ եղած նյութը, որպեսզի մենք զարգացնենք ինչպես ապրել, այսպես մի քիչ սիմվոլիկ ասենք, ինչպես ապրել ապագայում, որովհետև պատմությունը ըստեղության ժամանակի մասին գիտություն է։ Այդ կարծաթիպն էլ կա, հա, անցյալը, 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 բայց մենք ըստեղության գործ ունենք ժամանակի հետ, 1000 տարի առաջ, 100 տարի առաջ, բայց մենք գործ ունենք ժամանակի հետ, և զարգացնելով ժամանակ ուսումնասիրելու հմտությունները մարդիկ սովորում են նաև իրենց ժամանակը ավելի լավ հասկանալ։ Այս է շատ կարևորը, որը հեշտ ճանապարհ չի։ Ես նշեցի, որ արդյունավետ առաջադրանքների միջոցով կարելի է փայլուն արդյունքներ ունենալ, ես ինքս դրան վկայում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր կան, Ժողովուրդ ջան։ Այո, կարող եմ տալ։ Հա, իհարկե։ Նախ բարև ձեզ, շատ շնորհակալություն հետաքրքիր եւ մանրամասն թեման ներկայացնելու համար։ Ողջունում եմ նաեւ բոլորին, ովքեր որ միացած են։ Ուղղակի ինձ հետաքրքրեց մի հարց։ Ձեր դեպքում, երբ որ դուք արդեն կիրառել եք, դուք արդեն ծանոթ եք, մենք դա արել ենք որպես պատմության դասի ընթացքում հետաքրքրություն առաջացնելու, այդ ապրումականացում այդքան մենք չենք կենտրոնացել դրա վրա, բայց ուղղակի ինձ հետաքրքիր է որպես մասնագետի, չեք հանդիպել արդյոք այնպիսի աշակերտների, ովքեր որ ապրելով 21-րդ դարում շատ դժվարանում են պատկերացնել այդ ժամանակաշրջանը, և մեր առջև նաև այդ խնդիրն է առաջանում, որ շատ դժվար է, երբ որ երեխան ունի այդ ամենը, ապրել է ու ապրում է այդ ամենի մեջ, և միանգամից նրան ուղորթես դեպի անցյալ, ասես, որ պետք է աղավնին լուրը տաներ կամ չգիտեմ։ Հանդիպել եք նման դեպքերի, երբ որ երեխաների մոտ բարդ է եղել դա պատկերացնելը, և ինչ ավելի արդյունավետ ուղիներ եք գտել, որ երեխան էլ կարողանա, մենք հասկացանք, մենք շատ կարդալով, ուսումնասիրելով կպատկերացնենք այդ ժամանակաշրջանը, բայց չէ որ երեխան ինքը ծնվել է հեռախոս, համացանց և այլն տեսնելով, հիմա էլ ապրում է դրա մեջ։ Տեսեք, մենք ապրել ենք, շնորհակալություն շատ հետաքրքիր հարցի համար, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, սովորող ապրում մի մեկ այլ ժամանակաշրջանում։ Նույնիսկ լինելով ոչ թե պատմության ուսուցիչ, այլ ընդհանրապես երեխայի հետ աշխատող մարդ, հա, ինքը իրեն հասկանա, ինչպես են իրենք հասկանում, որովհետև երկուսն էլ ապրել են տարբեր ժամանակներում։ Այս հմտությունը հենց ամենամեծ մարտահրավերն է պատմական ապրումակցման տեսանկյունից։ Ճանապարհը հեշտ չի, այսինքն երբ որ կազում ես առաջադրանք և սովորողը փորձում է շատ պարզ քայլերով փորձի հասկանալ այդ ժամանակաշրջանը, ինքը ոչ թե կտրվում է իր ժամանակից, ինքը ստեղության համեմատում է իր ժամանակաշրջանը մյուս ժամանակաշրջանի հետ։ Եվ սա չեմ կարող, եթե առաջադրանքը արդյունավետ կազմվի և սովորողները փորձեն այդ առաջադրանքի մեջ քայլ առ քայլ ընթացք կազմակերպել, ինքը տալիս է հետարքիր արդյունքներ, ինքը հենց այդ դրանով է հետարքիր, որ թեկուզ շփոթելով տվյալ ժամանակաշրջանը, իր իրականությունը շփոթելով այլ իրականության հետ, այդ նախնական փուլում, հա, երբ որ սովորողը սկսում է հասկանալ, որ այս կար է, այն չկար, այս իրականության մեջ այսպես կարելի է անել, այն իրականության մեջ շատ դժվար կլիներ այդպես վարվել, հենց դա է հենց պատմության տարբեր ժամանակաշրջանի համատական ուսումնասիրությունը։ Սա է կարևոր, թեկուզ և սկզբնական շրջանում ինքը կարող է լինել որոշակի անհասկանալի և դժվար ընթացք ունեցող, բայց կարծում եմ, որ այդ տարբեր ժամանակների համատության միջոցով սովորողների մոտ զուգահեռ զարգանում է տարբեր սերումներին հասկանալու այդ մշակույթը, հա, և սա է հենց կարևոր, ես մեր հանդիպման հենց սկզբում նշեցի, որ մենք մեր հասարակության մեջ ունենք այդ խնդիրը, և չբերել հասարակական այդ ամբողջ խնդիրները
կրթական դաշտ եւ փորձել կրթության միջոցով մեղմել լուծել այդ խնդիրները, թեկուզ երկարատև ժամանակաշրջանում դա նշանակում է, որ մենք անընդհատ նույն ցիկլի մեջ ենք։ Այս տեսանկյունից եմ ես նշում, որ սկսելը միգուցե անհայտ լինի, բայց հավատացնում եմ, որ ինքը այդքան բարդ process չի։ Եվ ես սիրով մի քանի օրինակներ բերեցի առաջադրանքներ կազմելու։ Իմ զուտ էսպես կարծիքը, դուք առաջադրանքը կազմեք, առաջադրանք տարբեր տեսանկյուններից, ես համոզված եմ ուղղակի, որ սովորները դրա մեջ կմտնեն եւ կսկսեն աշխատել։ Ուղղակի համոզված եմ։ Հաճախ մենք պետք է վստահենք մեր սովորողներին, թե իրենք ինչպես են անում, մի քիչ թերի, մի քիչ ավել, բայց ի վերջո, եթե մենք այսպես պարբերական լավ աշխատանք տանենք նրանց հետ, արդյունքը ակնհայտ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Խնդրեմ, Աղասի ջան։ Աղասի։ Նորից բարձր, մի փոքր դիտարկում կուզենայի անել, ձեր վերջին ասացի վերաբերյալ ուղղակի, ի վերջո մեր խնդիրը չէ դասարան մտնելիս ձևավորել մի կոլեկտիվ, որտեղ բոլորը լինելու են պատմաբաններ, մեր խնդիրն է երեխեքի երևակայությունը զարգացնել ու այդ երևակայությունը զարգացնելու հաշվին այդ ապրումակցումը ապահովել դասարանում, որովհետև ի վերջո երեխան դպրոցից դուրս գալուց հետո ամենատպավորիչ բանը, որ իր մեջ հիշվելու է, հենց այդ հետաքրքրությամբ անցկացված դասերն, այլ ոչ թե չորրորդ հիվու փաստերը, որ մենք գործենք իրենց անընդհատ այսպես տալ դասերի ընթացքում, ու ինչքան երեխեքի երևակայության ու մենք ազատություն տանք, այնքան իրենց պատկերացումները անցյալի վերաբերյալ շատ ավելի հեշտ ու այսպես խորը կլինեն, քան մենք փորձում ենք պատկերացնել, որովհետև 21-րդ դարում ծնված լինելով, իրենք շատ ավելի խորը երևակայություն ունեն, քան մենք նույնիսկ դարձում ենք։ Այսքանը, շնորհակալություն։ Իսկապես այդպես է, առանց որևէ չափազանցության, շնորհակալություն։ Այդ նաև ապրումակցման ինչ-որ բաղադրիչ է վստահել մեր սովորողներին։ Ոչ թե նրանք աշխատանքը կանեն փայլում, բայց առանց վստահության կանխավարկացի, եւ որ մենք օրինակ մոտենում ենք սովորողին, որ ինքը օրինակ միգուցե ձախողի, միգուցե բանի, այլ երբ որ մենք համարձակ, եթե վստահենք մեր առաջադրանքի արդյունավետության վրա, մեր աշխատանքի վրա, այդ համագործակցային մթնոլորտում, թեկուզ երկարատև ժամանակամիջոցում, մենք իրականում կարող ենք փոխել հասարակությունը, որովհետև այդ իրականության մեջ սովորողները հիմնականում կոնֆլիկտը ունենում են, գոնե ես ինձ դիտարկում հասարակական միջավայրում տարբեր հանգամանքներում, ես տեսնում եմ, որ կոնֆլիկտի հիմքում ընկած է տարբեր ժամանակները։ Իսկ որ դիսցիպլինն է, գիտությունն է, որը առավել քան գործունի ժամանակի հետ բացի պատմություն։ Դա ես սա ուզում շեշտել, որ պատմությունը հենց դրանով է, իր ամբողջ մեխը կայանում է, որ նրանով, որ պատմությունը կապ չունի, որ ժամանակի մասին է, ինքնաբերաբար ժամանակի մասին։ Եվ տարբեր ժամանակների համատությունը ի վերջո բերում է հասկացվածության երկու տարբեր ժամանակները ներկայացնող սերումների միջավայրի միջև։ Սա պատմական ապրումակցման ամբողջ գաղափարը դերևս հենց սրա մեջ է։ Ինքը իր մեջ հուզականություն ունի, չմոռանանք, առանց հուզականության մենք չենք կարող որևէ իրականության մեջ լինել, բայց ինքը նաև հուզականության մեջ ունի իր հասունության տարբեր բաղադրիչներ, հեռանկարայնացում եւ պատմական համատեքստի կազմում, որոնք ամբողջովին վերլուծական գործընթացներ են։ Շնորհակալություն։ Մենք ունենք մոտավորապես 6 րոպե։ Մեծ հաշվով, եթե թույլ կտաք, ես փորձեմ ամփոփել։ Մենք մեր համայնքով ինչի կարիք ունենք։ Մենք մեծ հաշվով կարիք ունենք հաղորդակցության, հա, մենք հիմա փորձում ենք այդ համայնքը ձևավորել, եւ դրա մեջ էլ մենք ունենք իրար հասկանալու եւ փող գործակցելու խնդիր։ Ես ուրախ եմ, որ մենք այս առիթը ունեցել ենք, որ հանդիպենք եւ միասին փորձի փոխանակում իրականացնենք։ Ես ամբողջի մեջ ես միշտ իմ մտքում պահում եմ, որ գլխավոր նպատակը հենց դպրոցն է, սովորողներն են, ինչպես ենք մենք ամբողջից հետո փորձելու շարունակել աշխատել սովորողների հետ եւ մտքում ունենալով, որ այդ սովորողները վաղը գնալու են դառնան հասարակության ավելի լիարժեք անդամներ, գործիչներ, տարբեր ոլորտներում աշխատողներ,
Եվ հենց ամբողջ խնդիրը դրանում է, մենք ինչ ենք փորձում նրանց համար, ինչ միջավայր ենք ձևավորում, որին նրանք սովորեն, եւ այդ սովորելով, այդ սովորույթներով դպրոցից դուրս կգան ու կգնան միջավայրում նույն այդ սովորույթներով կներկայանան. Այսքանը.